Իմ սիրելի բաժանորդներին, կասեմ, բարի լույս, հարցնեմ ձեր որպիսությունը, ոնց եք, ինչպես ա ձեր տրամադրությունը, նորից դուք գտնվում եք Անահիտի խոհանոցում, նորից իմ խոհանոցում էսօր Զատկին վերաբերական գործողություն եմ կատարելու, ներկելու ենք ձու, որոշեցի ես մի տարբերակով էլ կիսվեմ, և վերջացնեմ. Ձուն ներկելու ենք խաչի տեսքով, որ վրան ունենա խաչ պատկեր. Հիմա սկզբի համար վերցրել եմ ձուն, իհարկե, ու ներկելու եմ բոլորովին բնական ճանապարհով, ոչ մի քիմիական ներք, ոչ մի բան չեմ օգտագործելու. Ձուն մի հատ էսպես սկոճով փաթաթել եմ, երկրորդն էլ այ հենց էսպես կփաթաթեմ, տալով խաչաձև տեսք։ Ստանում ենք խաչ, որից հետո մի օրինակը ցույց տամ, մյուսները կանեմ կադրից դուրս։ Ունեմ նորից թանզիֆի կտոր, ունեմ իմ մոտ նուտ տեսակի սիսեր, կարող եք ցանկացած սիսեր վերցնել, ցանկացած, կարող եք նույնիսկ ձավար վերցնել, ես երկու տարբերակն էլ փորձել եմ, իսկ եթե հարցեր ընդհանրապես չառաջանան, սա էլ տուփը։ Հիմա ինչ ենք անելու, իմ արդեն սկոճապատարած ձուն լցնելու եմ նուտի մեջ, և իրան փաթաթեմ, կապեմ, կապելու եմ էնպես, որ ձուն ամբողջությամբ պատված լինի նուտով, այ էսպես։ Իսկ մյուս տարբերակով էլ ստանալու ենք ընդամենը խաչ պատկերով ձու։ Հիմա կապեմ, այ էսպես, որ ինքը ամեն կողմերից ուշադիր նայելու ենք, որ նուտով պատված լինի։ Ձվերն ամբողջությամբ կապելուց հետո, որ ձվերով, որ ցանկանում եմ ստանալ խաչի տեսք, իրանց չեմ կապում, ընդամենը սկոճապատել եմ և վերջ։ Հիմա իմ բաժանորդներից շատերը պիտի որ արդեն իմացած լինեն, որ ես ավելի շատ բնականի կողմնակիցն եմ, քան թե քիմիականի, նամանավանդ ուտելիքի հարցում։ Ուրեմն, ինչ եմ արել, կացայի մեջ լցրել եմ և սոխի կեղև, և կտրտեցի բազուկ, սովորական բազուկ։ Հիմա իմ կապած և սկոճապատած արդեն ձվերը դնելու եմ կացայի մեջ, եռացնեմ 10 րոպե, որից հետո վերջնական տեսքով միանամ ձեզ։ Ձվերը եռացնելուց հետո լցրել եմ քացախ և թողել քացախի մեջ, որպիսի իրավերջի գործողությունը կատարվի, ներկը բռնի։ Հիմա նայենք, տեսնենք, թե ինչ աստիճանով ա ինքը բռնել։ Սա այն ձուն էր, նայես քանդի է լիվրի սկոճը, նա հիմա բացենք խաչի տեսքով ձուն, քուրիկս խաչի տեսքով ձունա բացում, ես էլ բացեմ ձավարով ներկած ձուն, տեսնենք որքանով ա ստացվել։ Խնդրեմ, սա ձավարով ներկած ձուն, սա խաչի տեսքով ներկած ձուն, հիմա
նուտով ներկացնել նայենք և սահմանով փակենք։ Սա էլ նուտով ներկաց ձուն։ Ձուն եռացնելուց հետո, ինչպես արդեն ասեցի, նույն ջրի մեջ լցրել եմ քացախ, թողեք 7 րոպե, որից հետո հանել եմ և ստացել այսպիսի արդյունք։ Այս երկուսը խաչի պատկերով ձվերն էին, այս մյուսը ձավարով ներկած ձուն էր, տեսեք ինչքան էլ հետաքրքիր ձու է ստացվել ինքը, որ կողմից էլ որ պտտեմ, իսկ այս մյուս երկուսը նուտով ներկած ձվերն էին, եթե ունեք դուք էլ պատրաստման ձեր տարբերակը, մեկնաբանություններում գրեք, կիսվեք ձեր պատրաստման ներկման տարբերակով, մինչ ուղիղ եթեր։